Բար երեկով, հարգելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ եւ մեր ժողովուրդ իսկյուրս աշխարհի։ Ուրեմն մենք Քրիստոնյա ժողովրդավարական ուսակցության կենտրոնական գրասենյակից շարունակում ենք մեր հաղորդաշարը, որ ինչպես ձեզ ասվել է, հայացքը Երևանից, ասենքան երկիր մոլ օրակի վրա ծավալող իրադարձությունները, ինչպես նաև Հայաստանի Հանրապետությունում ծավալող իրադարձությունները կննվում են մի տեսանկ, տեսանկյունից, այն է, որ մենք արժևորում ենք համաշխարհային իրադարձությունները Հայաստանի Հանրապետության պետականության շահերի տեսանկյունից, իսկ ներքին իրադարձությունները քննում ենք բացառապես ազատ Հայաստանի, անկախ Հայաստանի ազգային շահերի գերակայության տեսանկյունից։ Իհարկե, այս բոլորի մեջ առաջնագրելով նաև համաշխարհային հայության համահայկական շահերը, ասում եմ համահայկական, որովհետև յուրաքանչյուր ուրեմն Հայաստանից դուրս այսպես հայկական միավոր համայնք աշխարհի տարբեր երկրներում ունի նաև սպեցիֆիկ առանձնանքի շահեր, որոնք տվյալ կարող է եւ չհամընեն Հայաստանի Հանրապետության եւ համաշխարհային հայության շահերի հետ, կարող է եւ համընեն, ուրեմն այստեղ նյուանս կա, դրա համար նաեւ յուրաքանչյուրը պետք է պատրաստ լինեք նման ուրեմն առանձնահատկությունների արժևորմանը։ Ուրեմն մենք ուզենք չուզենք պիտի անդրադառնանք առաջին հերթին Ուկրաինայում ծավալվող իրադարձություններին, որտեղ այստեղ թույլ տվեք ասել, անկախ մեր դիրքորոշումից, նույնիսկ անկախ ուկրաինական պետության մինչև այդ Արցախի հարցով ունեցած դիրքորոշումից, լուծվում է համաշխարհային քաղաքակրթության ապակայի եւ ներկայի հարցը, ավելի ներկայի եւ ապակայի հարցը, այստեղ լուծվում է համաշխարհային, հա, արմատյան, որի մասին մենք ենք մշակութային քաղաքացիական իմաստով ժողովրդավարության, դեմոկրատիայի եւ ավտոկրատիայի բախման հարցը, իսկ այդ ավտոկրատիան արևելքում կամ ռուսական տարածքում արևելքում հանդես է գալիս ուրեմն ոսկեհորդայի կամ եվրասիական քաղաքակրթական ամբողջականության տեսքով, այսինքն մի քաղաքակրթություն, մի իրականություն, որը հայ ժողովրդի հետ որևէ առնչություն չունի եւ կարող եմ ասել մոնղոլական իր հիմքի վրա հակատիր հայկական քաղաքակրթչանը, այնպես որ մենք եւ դա ուրեմն մենք պետք է նկատունենք մեր մտածումի մեջ, անկախ թե մենք Ռուսաստանին, Ուկրաինային ինչպես ենք վերաբերվում որպես պետականություններ։ Եվ այդ իմաստով նորից հիշեցնեմ ձեզ, որ մենք, երբ որ ասում են արևմտյան քաղաքակրթություն, արևմտյան դեմոկրատիա եւ այլն, այդ քաղաքակրթությունը եւ դեմոկրատիան ստեղծած ժողովրդներից մեկն է, մենք ակումբում ենք, ուրեմն այդ արևմտյան քաղաքակրթությունը ստեղծվել է, դուք գիտեք, ուրեմն հունահռոմեական, այսպես ասեմ, հա, հունական փիլիսոփայության մշակույթի, հռոմեական իրավունքի, հայկական իրականության մշակութային քաղաքակրթական ընկալումների վրա եւ ուրեմն միջերկրական ծովի նրանից արևմուտք, արևելք եւ միջավայրում ծավալված իրադարձությունների դարավոր սինթեզի վրա, Հայաստանը արևմտյան քաղաքակրթությունը սնաց երկրներից մեկն է, հետեւապես այստեղ ոչ մի չեկիստ, հա, ոչ մի տգետ, ոչ մի ռուսուլման չի կարող, բողոքներ են եղել ինձ, չի կարող առարկել եւ մենք չենք կարող մեր մայր մշակույթից ու քաղաքությունից դուրս մնանք, եւ չասած այն բանը, որ դուք գիտեք, որ առաջագործությունը իրականացել է հայկական լեռնաշխարհում Մասիսի կակաթին եւ նա ստորոտում դրա առջավաճյան մնում է հայ մեծ գեղանկարիչ, անջարեղ գեղանկարիչ, ուրեմն պատկերը դրված է Այվազովսկու, ուրեմն առաջագործություն կտավի վրա եւ կտավի մեջ,
Ինչ եմ ուզում ասել, սա շատ կարևոր է, որովհետև ասեցի, Ուկրաինայի նարձակ տարածքներում այսօր վճարվում է հարցը ուկրաինական ժողովրդի, ուկրաինական բանակի, ուկրաինացի, ուկրաինական գեներալիտետի, հերոսաբար կռվող, իրեն շահերը պաշտպանող և Ուկրաինան ներխուժած մոնգոլատարական եվրասիական քաղաքագրության միջև, հետևապես մեր անհատական տեսակետը և վերաբերմունք չի կարող այգև լինել, քան համագրանքը այդ իրադարձությունային ուկրաինական կտրվածքով կրկնեմ անգախայն բանից, թե նավթի և այլնի նավթահոտ բարեկամության ուրեմն հենքի վրա, ինչպիսին երել Ուկրաինայի վերաբերմունքը Արցախյան հարցին։ Իհարկե մենք Արցախյան հարցը չենք անտեսում, այստեղ զուտ ռեալ պոլիտիկն է եղել, որ կարծում եմ, որ Ուկրաինայում ևս շատերը դրա հետ համաձայն չեն եղել, բայց դա գլոբալ իմաստով վճարվում է դեմոկրատիայի և ավտոկրատիայի և էթնոկրատիայի հարցը։ Մեր կողքին հենց ուրեմն ադրբեջանական ավտոկրատ և էթնոկրատ իշխանությունն է, սա քաղաքագրթական խոր անդունդ է, ովքեր մշակույթ գիտեն, ովքեր գիտեն զարգացման խորքը քաղաքականության։ Հիմա այս տեսանկյունից, իհարկե մենք, ես չեմ կարող չանդրադառնալ Բուչայի իրադարձություններին, երբ ուրեմն, երբ ռուսական բանակը, զինվորականությունը, ուրեմն նախճիր է գործել, բռնապարություններ, սպանություններ, ինչպես ասում են, խաղաղ բնակչության հանդեպ, և այլն, և այլն, բայց ես ձեզ ասեմ, որ դա համաշխարհային քաղաքականության մեջ մոնգոլական եղևնաբարձության ընդհանուր ավազանում ամենևին էլ նորություն չի։ Եթե ուզում եք խորքը իմանալ, կարող եք քրքրել և փորձել տեսնել, թե սովետական բանակը 44-45 թվականներին արևելյան Պրուսիայում, որ Քյոնիգսբերգն է, այսօրվա Կալինինգրադի մարզում, ինչեր է գործել, չեմ ուզում փակագծերը բացել, որոնեք, կտեք և դուք կտեսնեք, թե զորքը զանգվածային սեռական ինչ բռնությունները կիրառել։ Հիմա սա շատ ցավալի բան է, բայց պետք է ասեմ, որ այս զենքի այս տեսակը, խաղաղ բնակչություն փողոցում բռնաբարել, տղամարդկանց հանդեպ սեռական բռնություններ գործադրել, անզենի մասին է խոսքը, երեխաները և այլն, իր ավանդույթն ունի և դա, այսպես ասեմ, շատ հարազատ ձևով ընկալելի տեղ ունեցել նաև 1915-16 թվականներին հայ անբախտ դանանց երեխաների հետ, ուրեմն շատ ցավալի բան է, իհարկե իմ համար այդ մասին խոսելը չափազանց տհաճ է, որտեղ վերաբերվում է մեր մայրերին, նախորդ իմաստով տատիկներին, քույրերին և այլն, հայկանանց։ Ուրեմն ձեզ ինչ եմ առաջարկում, որպեսի փարիսեցիության չիմացողները կտիպով, ուրեմն Բուչայի իրադարձությունները, վայ, ես ինչ է պատահել ռուսական զորքը, ինչ է արել, ուրեմն այս բացականության կողքին, որպեսի խորքը գնան, իսկ ես ձեզ խոստացել եմ միայն փաստերով հիմնավորված քաղաքականություն ներկայացնել, ուր առաջարկում եմ կարդալ գերմանացի բժիշկ Մագնուս Հիրշֆելդի աշխատանքը, որը ուրեմն այդ աշխատանքի մեջ, ուրեմն Հիրշֆելդը ներկայացնում է հատուկ ուսումնասիրություն, հուշագրություն, ուրեմն Բաղդադի ճանապարհներին, Տերերձորի ճանապարհներին, թուրք ասկյարի, այսօր էլ ըստ էության Բուչայում գործել են ասկյարները հայ կանանց բռնապարության զանգվածային դեպքերի հետ։ Իհարկե սա սեռական գիրքը բավարարելու մի նպատակ ունի, բայց նաև տվյալ ժողովրդներին ստորացնելու նրանց մեջ, ուրեմն նրանց ոչ մարդկային վերաբերմունքով վերաբերվելու մասին է խոսքը։ Հիմա ավելի ասեմ, եթե դուք Հիրշֆելդ Մագնուս հեղինակին ասում եմ,
Սահանի սերաբան է, հատորներ ունի գրված սերական հարաբերությունների բացահայտման, դրանց բնազդային անասնական գրքերի բավարարման և ոչ միայն սոցիալական և այլ պայմանագրությունների վերաբերյալ, եթե դուք կտեսնեք, այնտեղ նկարագրություն կա ցավալիորեն, թե ինչպես թուրքասկյաները, իսկ այսօր Ռուսաստանի, դուք հիմա ուզում եք ասկյար ասեք, ուզում եք զինվոր ասեք, քաջարի զինվորները, ինչպես են Բուչայում վերաբերել, և եթե տեղափոխվեք 15 թվական տերեր զորը ճանապարհներ, ուրեմն կարդացեք տվյալ հեղինակին, կտեսնեք, որ նման բաներ ավելի զանգվածային արել են թուրքերը, թուրքերը, բայց այստեղ տարբերություն կա, հիշվել նկարակրում է, որ մինչև լուսաբաց հայկանանց բռնաբարում էին, առավոտ այդ վերաններում, վերաններից դուրս գլխատված միայն գլուխներ էին, ուրեմն այստեղ 21-րդ տարի զարմացած ասում է 20-րդ տարին այսպիսի դեպք է եղել է և լինելու է, ուրեմն այդտեղ դար այդքան է նշանակություն չունի, չէ ուզում եմ քաղկելու ձևով, բառաչ է պետք չի շշմեմ, տարբերությունն այն է, որ Բուչայում գլուխներ չեն կտրել, այսքան է, ուրիշ տարբերություն չկա, ուղղակի ուկրաինացիները փոխարինվել են հայերով, իսկ թուրքերը փոխարինված են ռուսներով, կամ ռուսական բանակի զինվորներով, հիմա գնանք ավելի մոտիկանանք մեր իրականությանը, և այստեղ ավելի շատ է ուրեմն զարմացած չակերտավոր ուրեմն այդ անմեսունակ վերլուծություններ և այն և այն, դուք գիտեք, որ նման Արցախյան շարժումը երբ սկսվեց Ադրբեջանի, սովետական Ադրբեջանի իշխանությունները նման միսպանդ կազմագերվեցին Սումգայիթում, և հայտնի է, որ հայկանանց երեխաներին տղամարդկանց սպանությունները այս պահանջիկով հայկանանց հետ փողոցում ուրեմն ադրբեջանական ամբոխը, ադրբեջանցի ամբոխը վերաբերվել այնպես, ինչպես Բուչայում ռուս զինվորը, ուրեմն նույն բռնաբարությունն է, նույն գլխատումներն են, այստեղ հայերին գլխատելու դեպքեր են եղել, ինչ կամ ինչում են, և այսպես ուրեմն սա էլ ասենք հեռավոր 1915-16 տիվը չի, որ այդպես մեկնաբանողները չիմանային, բայց ասեն հետևյալը, որ ուրեմն Սումգայիթը դեղի ուրեմն եղել է այն ժամանակ, և կենդանի էր ԿԳԲ-ի հայտնի գեներալ, հա, և քաղբյուրոյի անդամ, խսը սովետականության կոմկուսի քաղբյուրոյի անդամ Ալիևը, Հեյդարը, Իլհամի փոխարեն, որի հետ դուք բարեկամություն եք անում շատերը, նավթ եք տալիս, նավթ եք վերցնում, և քաղբյուրոն ըստ էության գլխավորել այդ գործընթացը. Ես չեմ ուզում վիրավորեմ, բայց հիշեցնել լավ բան է. Ուրեմն այդ շրջանում, ուրեմն սովետականության կոմունիստական կուսակցության ուրեմն կենտրոնական կոմիտեի քաղբյուրոյի անդամներ, նաև ուկրաինացի Շչերբիցկին, թե կուչ, մի խոսքով կարծեմ Շչերբիցկին էր, ազգանունը կարող եք բանանել, և եթե այսօր դժբախտության մեջ հայտնված բռնության ենթարկվող կանանց մասին է ուկրաինական ժողովրդի ապական կանխատեսած լինեի ուրեմն ուկրաինացի չինովնիկները, այն ժամանակ քաղբյուրոյին կապստամբեին այդ պրոցեսը գլխավորած Արնակզակ Գարբաչովին, դա եղել է սովետական իշխանության մահվան տարիներին Գարբաչովի գիտությամբ և նրա ղեկավարությամբ, և ֆոկուսնիկ դադախազ Կատուսևի անմիջական վերահսկողությամբ, ես ենթադրում եմ, հիմա էլ կան Կուչմա և այլն, եթե նրանք լսեն իմ խոսքը, իրենք կհիշեն, թե քաղբյուրով ինչպես ծածկեցին ազերի թյուրքական մոնգոլական եղեռնագործությունը հայկանանց և երեխաների հանդեպ, ուրեմն պատմությունը բումերանգ է, և բումերանգով կարող է խփել բոլորովին մի այլտեղ, որտեղ չես էլ սպասում, որտեղ դե Ուկրաինան հաշվել է երևի Եվրոպա, մենք Ասիա, չնայած մենք ենք քրիստոնեություն, քաղաքություն, պետական և այլն և այլն, մենք ենք պայքարել այդ բոլորի դեմ, սա ինչի համար եմ ասում, իմ ասածի մեջ կա խորը ցավ,
որտեղ աշխարհը երկիր մոլորակը պատկվում է, ուրեմն դեմոկրատիայի եւ արժեքների, եվրոպական ստանդարտների, արևմտյան ստանդարտների, որի ստեղծողներից մեկը մենք ենք։ Հա, ուրեմն դա տակ նաեւ ռեալ քոլիտիկն է, նավթն է, ուրեմն տարածքներ նվաճելն է եւ այլն եւ այլն, բարձապես յուրաքանչյուրի ցավը ավելի մեծ է տվում, բայց դա համաշխարհային քաղաքական հարց է, նաեւ ավանդույթը կա, ուրեմն այն ժամանակ Ադրբեջանում կատարված ոճիրները վերահսկել է, հա, միանշանակ սովետական միության կոմկուսի կենտրոնական կոմիտեի քաղբյուրոն արնագզակ Գորբաչովի գլխավորությամբ, քաղբյուրը, որի անդամ եղել է նաև ազգության ուկրաինացի անդամ, երևի Ալիևի հետ իրար կողք կողքի են նստել, իսկ այսօր այս պրոցեսը գլխավորել է, պարզը որ եղել է միանշանակ Կրեմլի թույլտվության, այլապես մենք ոչ թե Լավրովի և Ռիբենտրոպյան դեմքով բացադրություններ էինք անհասկանալի շշմած բաներ էինք բացադրում սառը դեմքով, հետ կդիտեինք, այն կդիտեինք բոլորովին ուրիշ բան, հետաքնչում ստացած կներ։ Ուրեմն ես չեմ կարող բոլոր ժողովրդների համար ասել, քաղաքագիր ժողովրդների մասին է, ուրեմն ուզում եմ ասել, որ կարելի ենթադրել, բայց որ սա չուրք, հա, էթնոսի եւ նրա ստեղծած պետականությունները եւ տվյալ բարակային ռուսական ոսկեհորդայի ավանդույթների մեջ է մտնում, սա նկատի պիտի ունենան, ասացի, եթե ես սխալեմ, ուրեմն Ռուսիայում, հա, արևելյան 1944-45 թվականներին անդերկեր չեն եղել։ Ինչ եմ ուզում ասել, հիմա խոսքս հետեւյալն դարձնեմ, եթե մենք պիտի էլի շշմատ ձևով ասենք, սա 21-րդ դարում, այո, եթե շարունակվի նույնը, արժեքների ուրեմն քաղաքականության տակ ոցավառվի նավթը եւ նրա հոտը, ածուխը եւ նրա գոլոշին, ուրեմն շարունակվելը նույնն է, այն մի անգամ էլ կարող է աստված ճանի շշմեն հանգած շվեդները, որ 22-րդ դարում ես ինչ է կատարվում, կատարվում է այն, ինչ որ է։ Հիմա մի բան եմ ավելացնեմ, չտխրեսնեմ, ասեմ, որ իմ հետազոտությունները թույլ են տալիս պնդելու, որ այս բոլոր չուրքական ծագում ունեն, հիմնականում, եւ քանի որ մոնգոլա չուրքական արևելյան ոսկեհորդյան հետ եվրասիական քաղաքացիությունը ասում սրա մեջ էս ավանդույթը հավանաբար ուժեղ է, ուրեմն իրար լավ հասկանալով արվել է այն, ինչ որ արվել է, բայց այստեղ ավելացնեմ մի բան, մի ժամանակ էլ շատ էին շշմում, որ գերմանացիները Օսվենցիմում դահերական գրականության մեջ շատ է, որ մարդկանց վրա գիտապործ են արել, հայտնի է ինչեր են արել, կազով հետո ոչնչացրել եւ այլն, բայց ասեմ, որ սրանց հեղինակներ նորից թուրքեր են, 1915-16-17 թվականներին հայկական Երզնկա քաղաքում, որը հիմա համաշխարհային հանրության լուռ համաձայնության մնաց թուրքական տիրապետության տակ, եւ Ուդրով Վիլսոն չկարողացավ իր իդեալը իրականացնել, Հայաստան ստեղծել, ուրեմն մարդկանց վրա տիվ եւ համաճարակային այլ հիվանդություններ, այսօր վերցնենք COVID, հա, հայտնաբերել, թուրքերը այս փորձերը կատարել են թուրքական բանակը հայ զինվորների գերեվարված իրենց կողմից, իրենց բանակի զինվորների վրա, այնպես ինչպես Օսվենցիում արել են ուրեմն հետո գերմանացիների, իհարկե մի դեպքում թուրքական տգիտությամբ եւ ուրեմն ոչ զարգացած գիտության շրջանակներում գերմանացիներն այդ բարակամ շատ զարգացած գիտական մակարդակում, սա իրենի COVID-ն էր, էլ է, դա բացահայտել են ուսումնասիրել եւ այլ, ուրեմն վատն այն է, որ աշխարհը խոսում է մի ժողովրդի ողբերգության մասին անընդհատ, մյուսի մասին անտեսում է, քանի որ քաղաքական աշխարհը այսպիսի տարօրինակ վարկածով ելևէջներով շարունակի շարժվել դեպի ապագա, ուրեմն այդ ապագան այնպես էլ չի երաշխավոր, ուրիշ բան ավելի ուսերանով ավարտել, ասել եմ պնդել, եթե քաղաքագիր աշխարհը 2020 թվականի սեպտեմբերի 27-ի ուղղանան Կրեմլի հրահրած Ադրբեջանի ռազմական գործողությունները դատապարտած դիներ Արցախի հայության հանդեպ, քաղաքակրթության եւ այլն, եւ այսպես
ամեղսուն ագի աչքերով չնայեր Շուշիի չագերտնուր մահվան ու չուրկական ծննդի վերաբերյալ, որի հեղինակը նույն Ռուսաստանի նույն տիրակալն է, Պուտինը չէ, ուրեմն այն ժամանակ չէր լինի Ուկրաինա, ուկրաինացիներն ասեմ, բարեկամներ, ես իրականում իմ ռուսացիան հետ ամբողջովին ձեզ հետ եմ, բարոյապես եւ այն եւ այլն, որտեղ նշանավորությունները սահմանափակ են, բայց եթե դուք նույն անգերձությամբ 20 թվականի 27-ին կանգնեիք Հայաստանին թիկունք, իր ռազմավարական դաշնակցի պատերազմի կազմակերպած պատերազմ պարագայով եւ դատապարտեիք Ալիևի հորդաների գրողը դեպի ուրեմ հայկական Լեռնաշխարհ, որ տվյալ հայկական Արցախն է, դուք չեք ունենա Բուչա, հաստատ չեք ունենա, շատերս չենք ունենա, բայց այսպես շարունակում է, հատկապես ուզում եմ երկու-երեք հեղինակի ասեմ. Ուրեմն հա, այնտեղ մեզ համար շատ գնահատելի շվեց, որ չի ուզում անպայման հայկական հարց այդտեղ խնդիրը նորից մեջտեղ բերել, պայքարելով դեմոկրատիայի համար. Այնտեղ Պիոնտկովսկի, որը ես վստահ եմ, անգիր գիտի ես իրադարձությունները Վաշինգտոնից, որևէ ձևով չի անդրադառնում, իսկ նաև ուկրաինական կայքեջը, որ թուրքական տեսակետ, ադրբեջանական տեսակետ տարածող այն արիֆ հայերեն հարիֆ Յունուսին անընդհատ տեղ է տալիս, նաև թունավորում է միջավայրը ըստ էության եւ այլն եւ այլն, ուրեմն բարեկամներ, այսպես ասեմ, ես ներողություն եմ խնդրում արտադրության համար, կեսսղի չեմ լինում, դա հնարավոր բան չի, երկրորդը տաղանդավոր ուրեմն հետազոտող ուրեմն Հանթինգտոնն ասում էր, որ կես կաթոլիկ կես մահմեդական լինել հնարավոր չէ։ Հիմա ես ասում եմ ավելին, ես եւ իմ գլխավորած զգուշացումը ամենածերտ ներառված են ժողովրդավարությանը, կես ժողովրդավար հնարավոր չի լինել, ուրեմն կես հումանիստ լինել հնարավոր չէ, բերեք մենք ուրեմն աշխատենք ամբողջապես եւ ուրեմն արժեվորենք արժեքները, մնացածը ենթադրելով Բայդենի երևի, հա, որ նշանախոսով իսկապես զանազան ենք ավտոկրատիան, էթնոկրատիան որպես մոնգոլա-թաթարական տվյալ պարագայում արժեք, եւ ուրեմն պաշտպանենք ժողովրդավարությունը, առաջին հերթին պաշտպանենք այն Ուկրաինան, որը այսօր իսկապես հերոսական ջանքերով, հերոսական իմ համար հիացմունքի արժանի, ուրեմն հայրենիքի նվիրվածությամբ կռվում է իր հայրենիքի համար, եւ հատկապես ես ուզում եմ ասեմ հետեւյալը, նկատի ունենալով Արցախյան պատերազմում մեր պարտությունը, ես հիացած եմ ուկրաինացի գեներալների մարտավարության եւ ինչպես ասում են ռազմավարության, ինձ ուկրաինացի զինվորականության ուրեմն աշխատանք հիացմունք է պատճառում, նաև անվտանգության ծառայության ուրեմն ազգային անվտանգություն նկատում են, նախին կագեբե ասենք, հա, ուկրաինական ծառայություն ինձ հիացմունք է պատճառում, եւ այդ իմաստով հայ Արցախը, հա, Արցախում անհասկանալի պատերազմած հայ գեներալները դրա հետ որևէ առնչություն չունեն, իհարկե սա հայկական բանակին չի վերաբերվում, այդ զինվորը արյան առատ ձեր նման դույլերով արյուն թափեց հայրենի եզերքը պաշտպանելու համար, բայց մենք չունեցանք այն գեներալիտետը, որը դուք ունեք, եւ դա ինձ հյուացնում է ձեզ ձեր պարագայով։ Իմ ասնեմ, այդ ենթատեքստում ինձ համար խիստ տարօրինակ է, որոշ ստրուկների հայերի մասին է խոսքը, ուրեմն անհասկանալի մարդկանց, ուրեմն ներկայ ուրեմն Ղրիմից ինչ որ պատվիրակության ընդունելությունը այսօրերին այսօր Երևանում, ուրեմն սրանք հրձիկներ են, սրանք օտարահապատակ պրովոկատորներ են, որոնք ես կարող եմ ասել, որ Հայաստանի հայության աշխարհի չեմ կարող ասել, բայց ենթադրում եմ Հայաստանի հայության հիմնական զանգվածը Ուկրաինայի ժողովրդի հետ է, նրա բանակի հետ է, նրա մշակույթի հետ այսօրվա, եւ հիացած է ձեր պայքարով,
Բայց այստեղ անհասկանալի է հայ ուրեմն խնյակների ուրեմն կազմակերպած ուրեմն այդ գրին կոչվածի իշխանությունների ընդունելությունը։ Սա պիտի նկատի ունենաք, որ արդեն գողապետության բաներից է, այսպես ձևախեղումներից է, և սա հայ ժողովուրդը չի, Հայաստանի իշխանությունը չէ, որովհետև Հայաստանում դուք հասկանում եք, որ իր եղած աշխարհագրական ռեսուրսային և այլ պայմաններում պատերազմում ծանր պարտություն գրած պետության բարակայը ընդունվել է միակ ճշմարիտ և արդարացի բանաձևը, ակտիվ չեզոքություն։ Հայաստանի պետությունը ուրեմն պաշտպանում է ակտիվ չեզոքության տեսակետ, այդ նշանակում է, որքեր ղրիմից այսօր հրավիրել են, որպես քաղաքացի, որպես ցանկացած Հայաստան կարող է գալ, բայց որպես պատվիրակություն սրանք պրովոկատորներ են, որոնք ես ենթադրում եմ, որ իրենց ոչ հայաստանյան հովանավորներն ունեն։ Սա հայ ժողովրդին ուզում եմ նաև Հայաստանի քաղաքացիներին ասեմ, դուք պատկերացնում եք այս խաղի հետևանքները, դուք զավակ ամուսին ունեք, գուցեև կաշառված, գուցեև տգետ, գուցեև օտարի ծառայության մեջ, դուք պատկերացնում եք ինչ կարող է լինել Հայաստանի հետ։ Չեմ երկարացնում այստեղ, Բայդենի հրթիռներն եք ուզում ուղղեն Հայաստանի վրա, հա, այն պարագայում, երբ Պուտինի իշխանությունը կազմակերպեց Արցախում հայաթափություն, այսօր էլ այդ գյուղերում ստեղծված պրոբլեմը, հենց պրոբլեմը ռուսական խաղապահ զորքերի պատասխանատվության գոտում Արցախում, որ երևի է, և ուրեմն որոշ մարդիկ փրփուրներ բերանին մեղադրում են Հայաստանի իշխանություններին, և ամեն և ամեն, դուք գիտեք ինչ եք անում, հա, պատկերացնում, հասկանում եք, թե դա ինչ է, այսօր ղրիմ խաղացնել Հայաստանում, դա նշանում է չումա եք տևել, հասկանում եք, չումա, որից Հայաստանը կարող ազատագրում չունենա, որպես ինձ, հա, ձեզ չթվաթե, ես խտասնում եմ գույներն, ասեմ հետևյալը, Չինաստանի նման գիգանտը պատժամիջոցների այս պարագայում ներքին իմաստով մենք հասկանում ենք ինչեր է կատարվում, ուրեմն արևմտյան պատժամիջոցները, ուրեմն այսպես ասեմ, շրջանցելու ոչ մի փորձ չի անում, ունեք Չինաստանի պոտենցիալը, հա, ունեք չինական բանակ, եթե չեմ ասում ու մեկ պաշտպանում, ինչու եք պաշտպանում, և տարունակն այն է, որ ջրականում ջաբրայլից փախածները սուր են ճոճում, ուզում են գնալ Դոնեցկ պաշտպաններ, իհարկե չգնացին և լռեցին, ուզում եմ ասել Հայաստանի իշխանություններին նաև, անվտանգության ուժերին, զգուշ եղեք, Հայաստանը ներկաշում են այնպիսի Սոդոմ Գոմորի մեջ, և 30 հազարանոց վերքերը չբուժած Հայաստանը կարող է անիանալ համաշխարհային քաղաքագրության այդ գոլոշիների մեջ, և ուրեմն այս երկիրը մենք կկորցնենք ընդմիշտ հանուն, ուրեմն հանուն ձեր սիրած եղբոր ոճիրների և դավադիր քաղաքականության։ Հայաստանի անվտանգության ուժերին հետևյալն եմ ուզում ասել, դուք բոլոր դեպքերում հայ մարդիկ եք, նայեցեք Ուկրաինա, տեսեք, թե նրանց անվտանգության ուժերը ում են պաշտպանում, ինչպես են կռվում, ինչպես են ամեն մի թիսողը և ամեն մի ուկրաինացու կյանքը ուրեմն դիտում որպես ամենաթամ արժեք, դուք խաղում եք մեր երկրի, ովքեր որ անտեսել են մեր երկրի ճակատագրի հետ, այդ անդունդից մենք դուրս չենք գա, զգուշ եղեք, ուրեմն հետո չասեք, չասեցին և երկրորդ ցեղասպանությունն ապրեցինք, որը վերջին ցեղասպանությունը կարող է մեր պարագայում լինել և վերջ, ուրեմն այսպես, ուրեմն ես դիմում եմ կառավարության անդամներին, ուրեմն բոլորին, նախկին նաև բանականություն ունեցող հայերին, և կրկնում պահանջում իշխանության տեսակետի գործարվում, Հայաստանը ակտիվ չեզոքության գոտում է, և նա ոչինչ այլ քաղաքականություն չպիտի վարի այս օրերին, այդ տեսեք Միշելի
վերաբերմունքներ, արմուտքի վերաբերմունքը դեռևս մնում է Հայաստանի անդեմ, ինչպես նաև Միացյալ Նահանգների վարչակարգի վերաբերմունքը որպես դեմոկրատական պետություն. Նայեցեք, այդ փամփուշտներն էլ վերջին չկրակեք եւ մնանք բացարձակ անօգնական եւ ուրեմն ոչավարող որպես մի երկիր. Մի գիրք հիշեցնեմ, էլի կարծեմ ովեր հեղինակ կաղզվանը բոցերի մեջ չկաշեք, ներկաշեք Հայաստանը կաղզվանը բոցերի մեջ տարբերակով հանում այն պետականության, որ կտրում է մեր անկախության եւ ուրեմն գողության հիմքերը, եւ դա Ռուսաստանն է, այսօրվա Ռուսաստանն է, եւ քանի որ Ռուսաստանում միշտ եթե Ռուսաստանում կայսերական նկարտումները կմնան, դուք պետք է հեռու մնաք, աշխատեք հեռու մնացեք, եւ դա չի նշանակում ուրիշի դիրքը ներդրել, դա նշանակում է պաշտպանել հասեմ արյան գնով, կյանքի գնով 1990 թվականի ուրեմն օգոստոսի 23-ի անկախության հռչակագրի բոլոր դրույթներով։ Սա նաև ասում եմ հետևյալը, ուրեմն որոշ դեսպանների հաճախորդների պաշտոնյա, ուրեմն դուք եք եղել իբրև թե հռչակագիրն ընդունողը, ուրիշ դեսպանների հաճախորդ, դեսպանատների հաճախորդներն ու վերածվեք, ինչպես եղել եք, հասկանում եք ոնց է։ Եվ կարծում եմ, որ ողջավորությունը մեր ժողովրդի մեջ կհաղթի, Հայաստանը կրկնե ակտիվ չեզոքության ռեժիմի մեջ է, եւ նա պիտի մնա։ Եվ ես ունեմ մի սարսափ, որ ուզում եմ ասել, այս վիճակում ինչ որ կա, երբ որ մենք հանկարծ զրկվենք արևմտքի արևմտյան խոշոր տերությունների, Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի աջակցությունից, դուք պատկերացրեք ինչ կարող է լինել։ Հիշեցնեմ, որ Սյունիքը փրկվել է Ամերիկա ֆրանսիական ջանքերով, ուրեմն Ադրբեջանի ուրեմն զորքի գրողների ճնշման տակ, որի թիկունքում եղել է Պուտինի Ռուսաստանը, հետ չկասկածեք, եւ սա հարցախաղության հատկապես, ուրեմն իմացեք, պարտադիր չի գոռալ, ճչալ, պարտադիր է խելոք լինել։ Եվ ես ուզում եմ մի բան ասեմ, էլի բայց չեմ վիրավորում իհարկե, ես նպատակ չունեմ ընդհանրապես վիրավորելու, հանկարծ չհաստատվի ուրեմն Ստեփան Զորյանյան խոսքը, որ ասել է նա մահվան, այդպես գրում են վերջին օրը, որ հայերը պրիմիտիվ ժողովուրդ են քաղաքականության մեջ, քաղաքականության մեջ հաշվարկ է պետք, սառը սրտով աշխատել է պետք, ասեմ, եթե ուզում եք, որ ճգնաժամը հաղթարենք, եւ բարձր որ ուզում ենք, այստեղ եղեք մի քիչ անգլիացի, էլի հա, չի լինի մի երկու տարի անգլիացի եղեք, էլի ոչ աֆրիկացի, այսպես բնավորության իմաստով, ուրեմն ես կան այս մասին, ուրեմն դատապարտել է եւ այլն։ Հիմա որպեսզի մեր ասելիքը մռայլ չթվա, ես մի հարցի եմ ուզում անդրադառնամ, որը մեզ որ պարտավորեցնում է լինել ավելի բայմախոհ։ Իրաքի օրը քրիստոնյա ժողովրդավարական գուսակցության աշխատանքային խմբով մենք հատուկ որոշեցինք, գնացինք բյուրական։ Գիտեք ինչն էր նպատակը, բյուրական ինչի մաստ ունի, ինչի, իհարկե մեր հանճարեղ ուրեմն Վիկտոր Համբարձումյանի հուշը տեսանք, կրքերը պարտացինք, տեսանք, ես անձամբ մեծ ուրեմն հուշ ապրեցի անձնական իմաստով, որը արդիական է, որովհետև ես իմ տեխնազական ատենախոսություն երբ գրում էի, այսպեսի մի բան էլ եթել ասեմ, էքստրապոլացիան որպես կանխատեսման մեթոդ, տիեզերաբանության մեջ այդ մեթոդը կանխատեսման համար լայնորեն կիրառվում է, ես իմ աշխատանքը կա հրապարակված է, այնտեղ Վիկտոր Համբարձումյանի մի աշխատանքը ռուսերենով հրատարակված կա, դեզերկի մասին գիտության փիլիսոփայական հարցեր, ոչ միայն իրեն հիշեցի, իրենից իմ ստացած գիտելիքի իմաստով, այլ նաև Կազյոտինսկի, Տուրսունո եւ այլն, ես հիշեցի այն հեղինակներին, որոնց գրքերի վրա ես գիշերով ցերեկ էին երիտասարդ տարիներին անցկացրել, բայց նպատակն ինչ էր, հիմա ինչու եմ այսպես անձնավորում ես հարցը, որ անձնական չի, որտեղ ես էլ ձեզնից մեկն եմ, եւ դուք պետք է մենք իմանանք, ովքեր աշխատանք են անում յուրաքանչյուր ինչով է շնչում, այդպիսով մենք հարուստ ենք, ուժեղ ենք եւ այլն։ Նպատակը հետեւյալն էր,
Ուրեմն դուք գիտեք, յուրականից Հայաստանը նայում աստղերին, տիեզերքին, յուրական ով մտնում է, չի կարող առաջին հերթին անանյաշ իրակացում չհիշել, տիեզերքը այս ժողովրդի տիեզերական ընկալում է, հիմա ինչ է կատարվել այս տարիներին, գողապետությունը իր երեք հաճախորդ նախագաներով մեզ ուրեմն թմրեցրեց, մտցրեց, կներեք բարեան բուտկա, որտեղ փոստեսանք, այնտեղ մտանք. Բայց մեզ ինչ է պետք, մեզ պետք է նորից տիեզերական ընկալում, այդպես են մեր հանճարները մեզ սովորեցրել և բյուրականի նպատակն էր հիշեցնել, որ եղբայր տիեզերական ընկալման ավանդույթ ունեցող ժողովուրդ է, հերիք է կչփորես և խորոչներ մտնես և փորձես հարցերդ լուծել, այսպես Աքսել Բագունցի բզեզի նման, ուրեմն պարպակված քո, ուրեմն այդ գեղեցիկ մանուշակի թերթիկների մեջ, աշխարհը տիեզերական է, և մենք կհաղթարենք մեր խնդիրները, կգանք, նորից կվերադառնանք Հայաստան, եթե մեր ընկալումը կվերադառնա մեր անցյալին, մեր հանճարեղ մտածողների իմաստով, տիեզերական ընկալում, սա այն ճանապարհն է, որ մեզ կտանի դեպի ազատություն, անկախություն. Ուրեմն ես կանը ուզենայի ասել, հավանաբար այսօր, ուրեմն մենք պարտավոր ենք իրար հետ խոսելու, ասելու, և մենք ձեզ հետ միասին մեր ինձ համար շատ, այսպես ասենա, սիրելի, չեմ ընդանով, մեր Հակ Սուկյասյանի և մեր Արգիշտի, մեր Արտյոմի և մյուսների հետ միասին, մենք ձեզ կներկայացնենք այն նկատառումները, որ մեր ժողովրդինն է, և բացառապես առաջագործական Հայաստանի մայրաքաղաք Երևանից է, այս բոլորը հայացք է Երևանից դեպի տիեզերք և աշխարհ, և այստեղ աշխարհը գնահատվում է, աշխարհ իրադարձությունները արժևորում են հայ մշակույթի, ուրեմն առաջագործական Հայաստանի, Հայաստանի հավերժական ազատ, անկախ և գուցե միացյալ Հայաստանի մի օրվա տեսանկյունից, որ մենք դավանում ենք ձեզ հետ միասին։ Լավ եղեք, ցավում ենք, որ Բուչայում եղան այն իրադարձությունները, որոնք մենք գիտեինք, բայց որոնց մասին չենք խոսում, որ դա կատարվել է ուրեմն արաբական անապատներ, թուրքական բանդաների կողմից այս կամ անցյալի ժամանակ, նաև քաղբյուրոյի Մոսկվայից վերահսկողության տակ կատարված սպանդը Սումգայիթում, կատարվածը հայ կանանց հետ, և իհարկե Կրեմլի հա սանձազերծած ագրեսիայի արդյունքով Ուկրաինայի Բուչա քաղաքում։ Ողջ եղեք, և այդ ուրեմն ժողովրդավարությունը անշուշտ պետք է հաղթվի, բայց որպեսզի ժողովրդավարությունը հաղթի, պետք է մահանա ավտոկրատիան, մասնավորապես էթնոկրատիան։ Հասկանա, հաջողություն ձեզ։